Ձայնագրություն. Հայքերների մեծ խումբ սա է փորձում ջնջել ազգային անվտանգության ծառայության գեներալ մայորի աղմկահարույց բացահայտումները, Սերժ Սարգսյանի հանձնարարությամբ է կատարվել։ Դեկտեմբերի 7-ին ԱԱՑ ոչնչացված փաստաթղթերի վերաբերյալ ժողովուրդ օրաթերթը բացառիկ մանրամասներ էր հրապարակել։ Այդ գործով հարցաքննված ԱԱՑ սահմանադրության հասարակական կարգի պահպանության ահաբեկչության դեմ ուղղված պայքարի գլխավոր վարչության նախկին պետ գեներալ մայոր Տիգրան Բարսեղյանը նշել էր, որ ոչնչացված նյութերը ուղիղ առնչություն ունեն մարտի 1-ի գործին։ Ցուցմունք եմ տվել եւ բացահայտել եմ մարտի 1-ի գործը, ամբողջովին բացահայտել եմ Ռոբերտ Քոչարյանի եւ Սերժ Սարգսյանի այլանդակությունը այն առնչությամբ, որ նրանք կանխամտածված ժողովրդին տարան սպանդի, ասել է գեներալ մայորը։ Նրա խոսքով մարտի 1-ի առավոտյան ժամը 6-ին ուշ կիրառելուց առաջ ԱԱՑ նախկին տնօրեն Գորիկ Հակոբյանը հանձնարարել է ինչ որ հիմքեր ստեղծել, բայց ինքը հրաժարվել է որոշում կայացրել Ռոբերտ Քոչարյանի հետ կատարել Սերժ Սարգսյանի հանձնարարությունը ուշ կիրառելու վերաբերյալ, եւ պարզվում է, որ ԱԱՑ-ում ուշ կիրառելու հիմքերը ստեղծվել են ավելի ուշ, ապրիլ մայիսին տեղեկանքներ կազմելով։ Այնուհետև Գորիկ Հակոբյանն ինձ հանձնարարեց այդ փաստաթղթերի հիման վրա գրություն նախապատրաստել, հետին թվով այն ուղարկել ոստիկանություն, մենք դրանք ուղարկեցինք Հայկ Հարությունյանին, այս փաստաթղթերի բնօրինակները նշումով պրեզիդենտ ու դալոժանը պահել են ԱԱՑ սեյֆում, եւ հենց դրանք են ըստ Բարսեղյանի ոչնչացվել, երբ ինքն արդեն ԱԱՑ-ում չի եղել, կամ Կուտոյանն է ոչնչացրել, կամ Գորիկ Հակոբյանը, հնարավոր է Կարապետ Դավթյանի հանձնարարությամբ Կուտոյանն է ոչնչացրել, կամ Գորիկ Հակոբյանը թույլ չի տվել, որպեսի հասնի Կարապետ Դավթյանին, եզրակացնում է գեներալ մայորը։ Սակայն այսքանով Համլել Բարսեղյանի բացահայտումները չեն սահմանափակվում։ Վերջինս մեր հետ զրույցում նոր մանրամասներ է հաղորդել Գորիկ Հակոբյանը ոչ միայն ոչնչացրել է մարտի 1-ին առնչվող փաստաթղթերը, այլ նաև մեր երկրին եւ պետությանը առնչվող շատ փաստաթղթեր։ Կմանրամասնենք, ինչ նյութերի մասին է խոսքը։ Դրանք վերաբերում են Հայաստանում միջազգային կազմակերպությունների կողմից եւ ընդհանրապես գիտական կառույցների կողմից Հայաստանին վերաբերող օժանդակություններին, Արցախի հիմնախնդրի տնտեսական հարցերի, ինչպես նաև մեր երկրի անվտանգությանը վերաբերող շատ հարցերին վերաբերող փաստաթղթերը ոչնչացրել։ Այդ բոլոր փաստաթղթերի օրիգինալները ես զեկուցել եմ իրեն, ինքը տանում զեկուցում էր երկրի նախագահին, բերում էր, պահում էր իր սեյֆում եւ հետո չէր վերադարձնում իդ, բայց ես դրանց կրկնօրինակները պահել եմ գործերում, դրանց վերաբերյալ ես լրացուցիչ հայտնել եմ մեր տեսչական ծառայությանը եւ խնդրել եմ հանդիպում, եթե անհրաժեշտություն լինի ես դրանց վերաբերյալ տեղեկություն ներկասեմ եւ կասեմ, թե որտեղ են պահվում։ Եթե դրանք կարող են օժանդակել, իսկ դրանք կարող են օժանդակել մեր ներկայիս վարչապետին իր քաղաքական գծով, ես պատրաստ եմ դրանց տեղերը ասել, որպեսզի իրենք հայտնաբերեն եւ հրապարակեն։ Գորիկ Հակոբյանը իրապես պետական հանցագործություն է իրականացրել եւ ոչ միայն ինքը, այլ նաեւ Սերժ Սարգսյանի հանձնարարությամբ։ Երևի այդ փաստաթղթերը որոշել են ոչնչացնել, եւ թե ինչքան են ոչնչացրել, ինչն են պահել, դա ցույց կտա ծառայության քննությունը։ Ես ձեզ հիմա հստակ ասում եմ, որ այդ փաստաթղթերի բնօրինակները ինքը պահում էր իր մոտ եւ չէր վերադարձնում ինձ։ Երբ վարչապետը խոսում է ոչնչացված փաստաթղթերի մասին, երևում է, որ իրեն զեկուցել են։ Բացի մարտի 1-ից կան այլ ոչնչացված փաստաթղթեր, որոնց գտնվելու վայրի վերաբերյալ տեղեկատվությունը ես կարող եմ հայտնել, սա շատ կարեւոր է։ Ում հասցրել ու ինչքան հասցրել, տվել է միայն թե կարողանա շահագործել հանքերը։ Քոչարյանը, Գևորքյանը, Օսկանյանը կհիշեն։ Չորրորդ իշխանությունը գրում է. Օրերս դատարանում ընթերցվել է Ռոբերտ Քոչարյանի մեղադրական եզրակացությունը, ըստ որի նա 2008 թվականին 3 միլիոն դոլար կաշառք է ստացել։ Ըստ մեղադրյանքի կաշառքը տվել է գործարար Սիլվա Համբարձումյանը հանքերի շահագործման լիցենզիաներ ստանալու նպատակով։ Գործարքը իրականացվել է այն ժամանակ ՀՀ Արտգործ նախարար Վարդան Օսկանյանի միջնորդությամբ, կաշառքից փայ է ունեցել նաև նախկին փոխվարչապետ Արմեն Գևորքյանը։ Ի դեպ թե նրան թե Քոչարյանին այս հոդվածով 7-ից 12 տարվա ազատազրկում է սպառնում։ Առաջիկայում ՎԿ-ի վիճակով դատարանում կլինի նաև Վարդան Օսկանյանը, մինչ այդ Քոչարյանը մեղադրական եզրակացությանն այսպես է արձանագրել. Ես վերջապես պետք է հասկանամ, թե ես ինչ եմ արել, ինչը չպետք է անեի կամ ինչ չեմ արել, ինչ պիտի անեի, ուղղակի չի նկարագրված որևէ գործողություն, որին բացատրություն ես պետք է տամ, երբ որ հարցաքննվեմ, ուղղակի չկա։ Ես պետք է գամ այդ փուլը, որ գա, կանգնեմ այդ ամբիոնի մոտ եւ ասեմ, ինձանից ինչ եք ուզում, չի նկարագրված որևէ գործողություն, որ ես արել եմ, որը չպետք է անեի կամ հակառակը, ի պատասխան մեղադրող դատախազ Գևորգ Բաղդասարյանն արդեն դատական նիստերից դուրս հակադարձել է, տարածված տակտիկա կա, միշտ չհասկանալ, ինչքան էլ բացատրես չհասկանալ։ Օրինակ, կարելի էր չհասկանալ, որ գրված է մեղադրանքի մեջ 2007 թիվ, այդ որ Տոմարով է, կարելի է ասել, որ դա չկա մեղադրանքի մեջ գրված, մեղադրանքը նկարագրված է բավականին հստակ, երբ որ ասում են, որ չկա նկարագրված, թե ինչ գործողություն է արված, նկարագրված է, ինձ թվում է, դուք էլ լսեցիք, թե ում ինչքան ինչ է փոխանցել, ով ինչպես է դաստացել։ Ի դեպ, դատավոր Աննա Դանիբեկյանը Քոչարյանի փաստաբանների նկատմամբ
պատմամբ դատավարական սանկցիա է կիրառել նրանց տուգանելով 50,000-ական դրամներով։ Քոչարյանի կաշառք վերցրած լինել չլինելը մի կողմ, բայց շափազանց հետաքրքիր է լինելու Օսկանյանի վկայությունը։ Ըստ էության, գործարքի միջնորդը հենց նա է եղել, բայց նա մնացել է ընդհանրը վկայի կարգավիճակում։ Սա մեկ, երկրորդ, Տիկին Սիլվան Էլի Պաշտոնյաների անունները տվել, որոնց մեղադրել է իրենից կաշառք վերցնելու և տեղ չհասցնելու մեջ։ Մի նախարար կար Արամ Հարությունյան, բուլկի մական վամպներ անել Էլի միլիոններ էր տվել։ Այս թեմաներից մեկով հարցազրույցի ժամանակ Նվեր Մնացականյանը շշկրված թվերից տիկնոջը հարցրեց, թե այդքան գումար իրեն որտեղից, տիկինն էլ հանգիստ հակադարձեց, թե իր տարեկան շրջանառությունը հարյուրավոր միլիոններ է եղել, և ինքը հանքարդյունաբերության բիզնեսի խոշոր խաղացողներից է։ Բոլոր դեպքերում հետաքրքիր և դիտարժան են լինելու այս դատավարության հաջորդ փուլերը ապացույցների բազայի հրապարակումից մինչև վկաների հարցաքննություն հենց դատարանում։ Ի դեպ, երեք սոցիալական ցանցերում տարածվեցին Աննա Դանիբեկյանի նախկին և ներկա լուսանկարները, որտեղ տիկինն ակնհայտորեն փոխված էր լավ իմաստով։ Տիկնոջ արտաքինի փոփոխությունը քննարկման առարկա դարձավ միայն այն պատճառով, որ նա հանդգնել էր Քոչարյանին հարցնել, ընդունում է մեղադրական եզրակացությունը։ Պատասխան չստանալով և հանդիպելով նրա փաստաբանների դեմարշին, նիստերի դահլիճը ինքնակամ լքելու միջոցով Դանիբեկյանը, ինչպես արդեն հասկացաք, տուգանքի որոշում էր կայացրել փաստաբանների մասով, ինչն էլ դարձել էր սոցիալական հարթակներում նրա դեմ ծավալվող գարշելի գործընթացի առիթ։ Ծանոթ ձեռագիրը ուղղակի այն ժամանակ սոցիալական մեդիան չկար, և այդ օրինակ գործընթացները իրականացվում էին իրական կյանքում ավելի դաժան մեթոդներով, Քոչարյանը, Գևորգյանն ու Օսկանյանը կհիշեն։ Սեփական բանակը դա փաստ է, այսօր ի վիճակի չի ինքնուրույն պաշտպանել Հայաստանի Հանրապետության սահմանները և անվտանգությունը։ Եվ այս ավելի քան մեկ տարվա ընթացքում, որ անցել է պատերազմից հետո, չի արվել գրեթե ոչինչ, բանակի մարտունակությունը և բանակի սպառազինության առումով հնարավորությունները վերականգնելու գոնեղությամբ։ Հապկի բոլոր երկրները, բացի Ռուսաստանից, ինձ առանձին կտրված կողնայինք, ունեն շատ ավելի ջերմ հարաբերություններ, շատ ավելի ծավալուն հարաբերություններ բոլոր ոլորտներում, Տնտեսական ծավալներ, միջպետական շփումներ, միջպետական պայմանագրային բազա, մշակութային և այլ, բոլոր ոլորտներում։ Ավելին, Թուրքիայի Ադրբեջանի հետ նաև մաս են կազմում մեկ այլ կազմակերպության, թուրքախոս մի մաս այդ պետությունների, կենտրոնական Ասիայի պետությունների։ Եվ ազնական շփումների մակարդակով նաև այդ պետությունների առաջնորդները շատ ավելի մտերիմ են Ադրբեջանի նախագահի հետ։ Հետևաբար մտածել, որ որևէ կերպ հապկը կարող էր արձագանքել մեր վրա այդ արձակմանը, կլիներ միամիտություն։ Երրորդ բաղադրիչը անվտանգության, դա Ռուսաստանի հետ մեր հարաբերություններն են։ Եվ այսօր միայն այս գործոնն է այն երաշխիքը անվտանգության ոլորտում, որը գործում է Հայաստանի Հանրապետություն։ Բայց այս պատերազմը բացահայտեց այստեղ որոշ հարցեր։